Շմտի գնաճը քննարկումը գնում է եսասի չեն ընդունելու։ Հայաստանի ազգային ժողովը չի ընդունելու հակ ադրբեջանական այդ բանը ուղերձը։ Հիշու՞մ եք։ Չընդունեցին, չէ՞, մերժեցին, չէ՞, քա թուրքական ապրանք քաղ պայմանագիր Նիկոլականները մերժեցին, չէ՞։ Ինչո՞ւ համար մերժեցին։ Որովհետև Վրաստանի դեսպանը իր մոտ էր կանչել Նիկոլի ռեզիդենտին այնտեղ գտնվող հային եւ հանձնարարել էր վերացնել եւ ուղիղ այդ քննարկման ժամանակ Ադրբեջանի հատուկ ծառայությունները կազմակերպեցին բնապահպանների ակցիա չփակեցին Ստեփանակերտ Հայաստան ճանապարհը նույն ժամանակ։ Ինչու՞։ Որովհետև Հայաստանի Հանրապետության իշխանությունը ամբողջովին ծառայում է Ադրբեջանի շահերին։ Ես ելնելով նրանից, որ այնտեղ խոսում է նաև Հայաստանի Հանրապետության սոցիալապահով անապահով խավի աննախանձելի եւ ողբերգական վիճակի մասին, աննախանձելի ողբերգական վիճակը, այդ բառերը թարգմանվել են անգլերենից, ես նույնիսկ վերլուծեցի աննախյուց անգամ անդրադարձել, նույնիսկ վերլուծեցի թոշակների հարցը Հայաստանի Հանրապետությունում։ Ես ուզում եմ ասել, սիրելի թոշակառուները, որ դուք ասում եք, չէ՞, երբ թոշակները բարձրացան այս տարի 3000 դրամը, որ բարձրացան, Հայաստան Հանրապետությունում 30000 սոցիալական օգնություն ստացող ընտանիքներ դուրս մնացին այդ օգնության ծրագրից, 30000 ուղիղ, եւ Հայաստանի Հանրապետության պետական բյուջեն ոչ թե տուժեց, այլ շահեց։ Հիմա 2023 թվականի, տեսեք, 2015 թվականին ավելացել է 10% թոշակները, 3000 միջինը ավելացել է 3000, 2022 թվականին 7% էլի 3000 է ավելացել, 2023 թվականին 7% կավելանա, էլի 3-4000 դրամ պետք է ավելանա։ Այդ նույն ժամանակաշրջանում դատախազության աշխատողները ավելացել են 500000-ով, քննիչներինը 200000-ով, պատգամավորներինը 200000-ով, պետական բոլոր պաշտոնյաներինը 100-ից 500000-ով, պոակների տնօրենները 500%-ով, 500%-ով, 5 անգամ։ Ահա թոշակների, թոշակառուների վերաբերմունքը եւ մնացած վերաբերմունքը 25 միլիարդ է հատկացվել 2023 թվականին բոլոր թոշակառուների թոշակների ավելացմանը, 25 միլիարդ։ Միայն իշխանության բոլոր մարմինների, տեղական ինքնավարության մարմինների եւ կառավարության նախարարությունների բոլոր մարմինների պարգևավճարները 100 միլիարդ դրամ է։ 4 անգամ ավելի։ Հələ այդ բյուջեից այդ աշխատավարձների թալանը մի կողմ ենք դնում, Տիկին Թոմասյան։ Միայն պարգևավճարները 4 անգամ ավելի են, քան թոշակառուների այդ 3000 դրամները։ Ընդ որում, այստեղ էլ ազդեցության համար ես ասեմ, թոշակառուներ մի քանի կան, աշխատանքային թոշակառուներ եւ կան զին թոշակառուներ, ոստիկանության թոշակառուներ, քննիչների թոշակառուներ, դատախազությունակ, համար դատավորի թոշակը ավելանալու է, դատավորը ստանում է 1 միլիոն թոշակ, 25 ավելանալու է 17%-ով, այսինքն 70000 ինքը ավել է ստանում։ Տեսեք, սովորական աշխատանքային թոշակառուն ստանալու է 3000 դրամ ավել, դատավորը 70000, քննիչը 50000, ոստիկանը 15000, բայց սովորական քաղաքացին, ով ամբողջ կյանքում շենք է կառուցել, գործանի հաստոցի առաջ է կանգնել, վարորդ է եղել եւ այլը, ստանալու է ընդամենը 3000, այսինքն այնքան ուղեղ չունեն կարգավորումներ մտցնեն թոշակների։ Ես նորից եմ ասում, միլիոն ստացող դատավորը ստանալու 70000 ավել։ Իսկ իմ հայրս, որ 55 տարվա աշխատանքային ստաժ ունի, ստանալու է 3-4000 դրամ ավել։ Հասկանում եք։ Ես տնտեսագիտների խումբ եմ հրավիրել, մենք աշխատել ենք այդ թվերի վրա։ Մի ուրիշ բան ասեմ։ Հայաստանում թոշակը կազմում է $120 միջինը։ Միջինը։ Ադրբեջանում $265. Ես հանել եմ, Վրաստանում $350, Ռուսաստանում $250-ից $300, Մոլդավիայում $200,
Belarus'um 220 dolar, Kazakistan 232 dolar, Afrikakan Gabon'um 250 dolar, Afrikakan Kongo'yum 185 dolar, Hayastan'ım 120 dolar. Պատկերացնու՞մ եք, Gabon'um ve Kongo'yum Hayastan'ın Hanrapetutyun'un ավելի թոշակ. Hayastan'ın Hanrapetutyun'u միայն Աղվանստանի չի զիջում թոշակների ցածրությամբ. Միայն Աղվանստանին և Ղրղստանին. Մնացած բոլոր երկրների համար Հայաստանի Հանրապետության թոշակը ցածր է. Վրաստանը ուսուցիչը ստանում է 590 դոլար. Հայաստանում ստանում է 250 դոլար, այդ ցածր կուրսով եմ հաշվում. Նախկինում 200 դոլար, հիմա որ կուրսը իջացրել են դոլարի 250 դոլար, այսօրվա կուրսով եմ հաշվել. Այսինքն երկու անգամ պակաս է ստանում Վրաստանից հայ ուսուցիչը. Եվ գալիք պետական բյուջեում կրթության նկատմամբ որևէ վերաբերմունք չկա. Ես դեռ ավելին ասեմ. Դուք գիտեք, որ այսօր ժամը 4-ին նախարարի մոտ քննարկում են. Մի սարսափելի քննարկում, որ ավերելու է Հայաստանի բարձրագույն կրթությունը. Ես վերջում կանադարն եմ, որովհետև ծրագրել եմ դրան վերջում անդրադառնալու համար. Քաղաքական իշխանությունը և Նիկոլը շարունակում են մոլորեցնող ստեր տարածել և պատասխան չեն տալիս իրենց ստերի համար. Տեսեք, ակնառու օրինակը այսօրվա հայտարարությունը, քաղաք պայմանագիր կուսակցության անդամի հայտարարությունը. Ստեր, և գիտեք ինչ են ասում, ասում են, եթե սուտ չասեք, ժողովուրդը մեզ չի հավատա, ստում ենք, որ հավատան։ Եվ այդ վերլուծության մեջ բերված էր մի օրինակ։ 2016 թվականին Նիկոլը ինչ քաղաքական կողմնորոշում է ունեցել և 2022 թվականին ինչ քաղաքական կողմնորոշում է ունեցել Հայաստանի և հայ ժողովրդի և հայ պետականության համար կարևորագույն մի հարցում։ Մեր պետական պարքը սարսափելի չափի է հասել 2016 թվականին, ասել Նիկոլ Փաշինյանը։ 5 միլիարդ դոլարի է հասել, ուր են այդ փողերը, ինչպես են ծախսվել, ինչու եք մեր ժողովրդին նման ֆինանսական բեռի տակ դրել։ Կառավարության նիստում 2022 թվականին Նիկոլ Փաշինյանը հարցնում է, ինչքան է մեր պետական պարքը, ընդտեղից տարածքային կառավարման այդ նախարարն ասում է, արտաքին պարքը 10 միլիարդ դոլար է, Նիկոլ Փաշինյանը, չպետք է վախենալ, որ պետական արտաքին պարքը 10 միլիարդ է, կան երկրներ, որ հնայի 200%-ի չափ է պարքը։ Եվ ուզում եմ հարց տալ, արտաքին պարքը 5 միլիարդով ավելացրել է Նիկոլ Փաշինյանը, 5 միլիարդ դոլարով։ Դուք կարող եք այս 4 տարիների մեջ, Տիկին Թոմասյան, դուք լրագրող եք, շփվում եք լրատվական բոլոր նյութերի հետ համարյա, կարող եք ասել, Նիկոլ Փաշինյանը մի որևէ գործարան է բացել, կամ մի որևէ արտադրական օբյեկտ է բացել։ Այն ասֆալտը, որ փռում են, հետո հաջորդ տարին նորից են փռում, ովքեր չեն հավատում, թող գնան Տաթևի ճանապարհ, տեսնեն երրորդ անգամ են սարքում։ Պապիկյանի և Ավինյանի հզոր բիզնեսն են դա, ես փաստերով բերեցի, որ այդ ճանապարհով իրենք աշխատել են 10 միլիոն դոլար, միայն։ Նախկին օլիգարխները և թալանչիները հիմա, հասկանում է, սուրբ են սրանց համար, սուրբ են։ Եվ այդ եզրակացության մեջ գրված են, որ Հայաստանի Հանրապետության պետականությունը ոչնչացված է։ Եվ բերել են օրինակներ։ Պետական կառավարման, ղեկավարման ոլորտում ընդգրկված են մարդիկ, որոնք չունեն կրթություն, չունեն աշխատանքային փորձ, չունեն մտավոր ունակություններ, Ազգային ժողովում մտավոր ունակություններ, փորձ և կրթություն չունեցողների տոկոսը 80% է, կառավարությունում 90% է, ոստիկանությունում 40% է, մի ժամանակ դա 80% է եղել, ներեցեք 20% է եղել, հիմա 40% չունեն, քնչականում 30% չունեն գիտելիքներ, համապատասխան փորձ և այլը, և որպես եզրակացություն հանճարեղ, հայերին ճիշտ բնութագրող եզրակացություն էր գրված,
Հայկական պետականության դիմագծի ինֆլացիա է իրականացրել Նիկոլ Փաշինյանը։ Ինֆլացիա։ Տնտեսական ինֆլացիա, պետական դիմագծի ինֆլացիա։ Եվ ես ճիշտ ասած ուզեցի վերլուծեմ։ Եվ մտովի վերադարձակ սիրելի ժողովուրդ, ուզում եմ ուշադիր լսեք դա։ Ովքեր են եղել Հայաստանի ազգային ժողովի նախագահներ։ Գիտնական արագությամբ։ Պրոֆեսոր Թորոսյան, մեծ պետական քաղաքական գործիք Կարեն Դեմրճյանը։ Տեսեք, ազգային ժողովի նախագահները չէ եղել։ Իսկ ովքեր են այսօր ազգային ժողովի նախագահները։ Ոչնչություն Միրզոյանը եւ Պորնո Աստղ Ալեն Սիմոնյանը։ Իհարկե պետական դիմագծի ինֆլացիա է սա։ Կառավարության վարչապետներ ովքեր են եղել։ Հրանտ Բագրատյան, Անդրանիկ Մարգարյան, մեկը քաղաքական գործիչ, տնտեսագետ, մյուսը հզոր քաղաքական գործիչ, Վազգեն Սարգսյան, Խոսով Հարությունյան եւ Նիկոլ Փաշինյան։ Իհարկե, տեսեք ինչպիսի ողորմելի վիճակում ենք մենք հայտնվել։ Պաշտպանության նախարարներն են վերցրել, Վազգեն Սարգսյան, հաղթանակներ կերտող, մարդպետություն, մարդ հաղթանակ, Սերան Օրենյան, Արցախյան հերոս, գեներալ գնդապետ, Միքայել Հարությունյան, 17 տարի գլխավոր շտաբի պետ, գեներալ գնդապետ, Արցախյան հերոս, Սերժ Սարգսյան եւ անհասկանալի ծիծաղելի հանցագործ ոչնչություն Պապիկյան։ Սա դիմագծի վերջնական գործանում չէ, պետականության, իհարկե։ Անվտանգության խորհուրդը վերցնենք։ Նոր կառույց է, չէ՞, անվտանգության խորհուրդը վերջերս կառույց է։ Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհրդի քարտուղարը Արմեն Գրիգորյանը, եթե չեմ սխալվում, իր հայրը ինքնասպան է եղել իր որդու ամոթի չտանելու պատճառով։ Այդպես են գրում բոլորը։ Եվ այդ եվրոպական ոչնչությունը, որը միայն սորոսական կազմակերպությունն է ազգադավության փող աշխատել, ազգային անվտանգության, միջազգային սահմանադրության ազգային անվտանգության քարտուղարն է մշակում պաշտպանության եւ բանակի զարգացման բոլոր խնդիրները։ Սա այս ոչնչությունը, որ բանակում չի ծառայել, ո՞նց կարող է նման բան անել։ Եվ համատեղ Ռուսաստանի Դաշնության անվտանգության խորհրդի քարտուղար գեներալ գնդապետ Պատրուշև։ Հասկանում եք։ Իհարկե, նման պետականության դիմագծով չեն կարող։ Եվ այնտեղ մի շատ լավ միտք կար, որ ես վերցրեցի, ուրեմն դարերի պատերազմներ, դարերի կոնֆլիկտ, այդպիսի գիրք կհանճարեղ, որը տալիս է Եվրոպայի ամբողջ աշխարհում ամբողջ դարավոր կոնֆլիկտները, հյուսիսային պատերազմ, իսպանո-նիդերլանդական պատերազմ, Հռոմի Պապի դեմ այդ շարժումները, պատերազմները, այդ դարավոր այդ բոլոր կոնֆլիկտները տրված է, թե ինչպես 100-ամյա պատերազմից հետո Ֆրանսիան կերտվեց, այդ մանրավաս տրված է։ Եվ այստեղ ասել է, որ ազգերը չեն գոյատևում հորիզոնական հարթությունում։ Եվ ազգը հորիզոնական հարթությունում է, իսկ նշանակում է հորիզոնական հարթությունն է դա, եւ ազգը հրաժարվում է իր պատմությունից, իր հայրենիքից դարավոր, որտեղ ինքը գոյատևել է, հրաժարվում է իր ազգային դավանանքից, իր ազգային նորմերից, սկզբունքներից, բարոյական նորմերից։ Դա կոչվում է, որ ազգը հորիզոնական հարթությունում է ապրում եւ կտրվում է քո խորքայինից։ Հորիզոնական հարթությունում ազգերը չեն գոյատևում։ Նիկոլ Փաշինյանի ժամանակ Հայաստանը դարձավ ինդիվիդում վիճակում կեր գոյատևի, որքան կարելի է շատ փող աշխատի, չունես հայրենիք, չունես հիշողություն, չունես բարոյական նորմ, ունես միայն ախոր ու ստամոքս։ Այսինքն մեզ բերեցին այս իշխանությունները ազգային գոյատևման հորիզոնական վիճակի, որը մեր վերջն է, մեր բոլոր դժբախտությունները, Տիգին Թոմասյան, ես այդ նախադասությունը կարդալուց հետո հասկացա, որ մեր բոլոր դժբախտությունը, որ մեզ բերեցին հորիզոնական վիճակին, հորիզոնական վիճակին բերեցին, հասա է մեր ողբերգությունը, մեր ազգի ողբերգությունը։ Եվ ես անդրադառնամ այն մեծ կոռուպցիային, որը այսօր գոյություն ունի Հայաստանում ճարտարապետական հարթությունում։ Տեսեք, մարդը գրել էր, ես չարարեցի,
2015 թվականին Հայաստանի Հանրապետության կառավար կառուցապատման նպատակով թույլտվությունը եւ այլ փաստաթղթերի տրամադրման կարգը հաստատելու եւ ՀՀ կառավարության մի շարք որոշումներ ուժը գործած ճանաչելու մասին օրենքը բացեցի եւ նայեցի։ Միայն համապատասխան լիցենզիա ունեցող միությունները եւ անձիկ իրավունք ունեն ճարտարապետությամբ եւ քաղաքաշինությամբ զբաղվելու։ Համաձայն այդ օրենքով համայնքի ղեկավարն է թույլ տալիս համապատասխան փաստաթղթերի արկայության դեպքում թույլ տալիս, որպեսզի լիցենզիա չէ, շինարարությունը սկսվի, եթե լիցենզիա ունեցողը կատարել է համապատասխան ճարտարապետական եւ ճարտարապետական հաշվողական բոլոր գործընթացները։ Հայաստանի Հանրապետությունում այն տրված էր ճարտարապետների միության եւ կառավարության կից գործող ճարտարապետների միության, այդ միությունը վերացվել է ընդհանրապես։ Այսօր ճարտարապետական, այսինքն պատմամշակութային կոթողների կամ պատմամշակութային տարածքների համար այնտեղ տալիս էին լիցենզիա քաղաքապետը, ճարտարապետը եւ կրթության գիտության նախարարությունը, այդ օրենքը հանել են, ընդհանրապես դեն են նետել, չեն օգտագործում եւ Տիգրան Ավինյանի գիծ ստեղծվել է մի ընկերություն, որը Երևանում չէ, որ 12% պետական բյուջեից փող է տրվում կապիտալ շինարարությունների համար։ Կապիտալ շինարարության բոլոր ճարտարապետական նախագծային նախահաշվային աշխատանքները կատարում է այդ միությունը։ Տարեկան 100 միլիոն դոլար կոռուպցիոն ռիսկով։ Այդ միությունը, ճարտարապետների միություն չի, ճարտարապետների ընկերություն է, մասնավոր ընկերությունն է, որը ունի լիցենզիա, սահմանափակ պատասխանատվության ընկերությունը պետության հետ ոչ մի կապ չունի։ Այն կապում են Ավինյանի անվան հետ։ Եվ այնտեղ կա կոռուպցիոն ռիսկ 100 միլիոն դոլարի չափով։ Տարեկան 100 միլիոն, դիտնան Թոմասյան, դա գիտեք ինչ։ Միաժամանակ ասեմ, որ վերջին կառավարության նիստում 47-րդ կետով զեկուցվեց, ընդունվեց կառավարության որոշում 2-ից 5 անգամ թանկացնել շինարարության թույլտվության գույքահարկը։ Եվ ես չալարեցի, զանգեցի համապատասխան մասնագետներին, որքան է Նիկոլ Փաշինյանի օրոք թանկացել ճարտարապետական նախագծային նախահաշվային աշխատանքների պետական տուրք, միայն պետական տուրքը, այդքան պետք է պետությանը մուծես, մի այդքան է տալիս ես մասնավոր այդ ընկերությանը, որի փայատերը Ավինյանն է, գազի նախագծային նախահաշվային հաշվարկները թանկացել է 5 անգամ, ջրինը 5 անգամ, էլեկտրականությունը 3 անգամ, շինարարությունը 8 անգամ։ Այսինքն եթե մի ժամանակ դա տալիս էին 300,000, մեկ պատվանից ստանում էին բոլոր թույլտվությունները, նախագծային նախահաշվային բոլոր փաստաթղթերը, ապա այսօր, այդ թիվը կազմում է 1,500,000 եւ ավել։ 5 անգամ ընդհանուր։ Ահա, սիրելի մարդ, որը դու անհանգստություններ բանալ եւ հարցում էր, պատասխանում եմ այդպես, բայց մի ուրիշ բան եմ ասում, դու գիտեք ինչ կառավարության որոշում են թողել Նիկոլ Փաշինյանի օրոք, ասեմ զարմանաք, եթե տենդերը 5 միլիարդ դրամով մեկը շահել, իհարկե հիմա տենդերները բոլոր այդ մրցույթները չեն իրականացվում, մեկ անձից կառավարության որոշում կա գաղտնիացվել այդ տենդերների գործողությունները, գնումների գործողությունները եւ մեկ անձով տալիս են իրենց ծանոթ բարեկամներ։ Եթե դու ուզում ես բողոքարկել այդ 5 միլիարդի դատական կարգով բողոքարկել ճշտությունը, պետք է 1% մուծես դատարանին, որպես պետք, այսինքն 5 միլիարդին 500 միլիոն պետք է գնաս մուծես, որպեսզի օրինականությունը, ճշտությունը դատական կարգով հաստատես կամ չհաստատես։ Այսինքն 500 միլիոնանոց տենդերը 50 միլիոն պետք է տանես մուծես։ Հայաստանի Հանրապետության, ով 50 միլիոն կտա, տանի դատարան, որպեսզի գործը վարույթ ընդունեն, տարիներով քաշ-քաշ անեն, հետո ինչ կորոշեն, չգիտեն, 50 միլիոնն էլ կորում է որպես պետական տուրք։